այս իշխանությունը արդեն, ճիշտն ասած, այնպես է զզվացրել սաղին, որ ես կարծում եմ, որ շատ վատ ապագա ունենք բոլորս, ի նկատի ունեմ որպես պետություն, եթե սրանք մնան։ Չկա մի երկիր, չկա մի երկիր, որին կարան իրանք հստակ ասեն, որ մենք հաստատել ենք բարեկամական հարաբերություններ։ Ինչ ենք խոսում սեփական ժողովրդի մասին։ Չկա, չկա, մի երկրի անուն ցույց տվեք։ Մի երկրի ղեկավարի անուն ցույց տվեք, որ մեր երկրի ղեկավարին հարգում է։ Ասեք այդ ղեկավարի անունը։ Խնդրում եմ, ասեք։ Կարծում եմ, որ չեք գտնի։ Որ վստահ ասեք, որ այսինչ երկրի ղեկավարը մեր ղեկավարին հարգում է։ Կարծում եմ, որ սրանք թյուրիմացություն են, որը որ, ոնց ասեմ, մեր ժողովրդին, ճիշտն ասած, բացարձակ չսազող ղեկավարներ են, բացարձակ։